Panem Boże, Jewor Twoje pokój serpo. Amen. Ես շատերիցդ եմ լսել, ինքս էլ նկատել եմ, որ հավատքի կյանքի սկզբի շրջանում մեծ խանդաղատանք, ուրախություն վայելք ենք ապրում։ Բայց այնուհետև այդ վայելքը փոխվում է։ Հետաքրքիր է, եւ դրա համար բոլորս հիշում ենք մեր դարձի պատմությունը։ Երբ որ դարձի եկանք, մեծ ուրախություն էր լցվել մեր սիրտը։ Եվ մենք ուզում էինք մարդկանց հետ կիսել մեր ուրախությունը։ Բայց այդ ուրախությունից բացի մենք լցվել էինք վկայության հոգով։ Մենք ուզում էինք շատերին պատմել, թե ինչ աստվածային մեծագույն շնորհ կա Քրիստոսի մեջ, եւ Քրիստոսը ինչպիսի ուրախություն է տալիս, եւ ծրի ներելով մեր մեղքերը մեզ նոր մարդ է դարձնում։ Մեզ դարձնում է Աստծո որդիներ ու դուստրեր։ Մենք դառնում ենք Աստծո փառքը երկրի վրա։ Այդ ժամանակները, երբ որ մեր մեջ այդ խնդրությունը, ուրախությունը շատ է, մենք սիրով ներում ենք ուրիշների մեղքերը, առանց դժվարության ենք ներում։ Մենք նաև իրար ենք ծառայում։ Բացի դրանից, մենք կարողանում ենք Աստծուն ծառայել, սիրով ընթանալ, աստվածային զորությանը հաղորդ լինել։ Եվ դա կարա մարդկանց մեջ տևի մի ամիս, երկու ամիս, մի տարի, երկու տարի կամ հետո ինչ։ Մենք ուզում ենք այսօր աստվածավոր կյանքը զուգահեռ անցկացնենք մեր կյանքին։ Մի օր այս կինը, ջահել աղջիկ, այն ժամանակ, չգիտեմ տեղյակ եք թե չէ, այդ ժամանակները տաճարից իրեն հանեցին, որովհետև այլևս հույս չունեին, որ Աստվածամայրը պիտի այդ մեկը լինի, որը պիտի այդ կույսը, որը պիտի հղանար։ Արդեն այդ ժամանակը անցել էր, չգիտեմ ձեր տատին քանի տարեկան ամուսնացել, իմ տատին էլ այդ տարիքին ամուսնացել։ Մի տարօրինակ բան կատարվեց այս ջահել աղջկա հետ։ Հրեշտակն եկավ, ես ուզում եմ թարգմանաբար խոսեմ, այդ տեղը չկարդամ, որտեղ անգիտ գիտեք։ Այս հրեշտակն ասեց, իմանաս ինչ է եղել, դու շատ մեծ մեկն ես դառնալու, դու մարգարեների և Աստծո խոստացված կույսն ես լինելու, քո մեջ Աստված է մարմին առնելու։ Շատ խաղվելու բանը, հա, ջահել աղջիկ և մեծամեծ խոստումներ է ստանում Աստծուց։ Ասում են, դու աղջիկ, դու որդի պիտի ծնես, այս որդիդ հասարակ մեկը չի լինելու, Աստծո սուրտն է լինելու, սրանք Քրիստոսի անուններն են, որ հրեշտակը թվարկում են։ Աղջիկը, չգիտեմ դուք ինչ կանեիք, վախվորած ասում է, ոնց թե, ոնց թե տենց բան կարող լինի, ես ասում ամուսին չեմ ունեցել, նշանված եմ մենակ, ասեց էսի մարդկային բան չի լինելու քո հետ, Աստված պիտի գա քո մեջ, Աստծո զորությունը քեզ խովանի պիտի լինի, և քեզնից ծնվածը մեծ սուրբ պիտի լինի։ Այս աղջիկը ավելի շփոթվեց։ Ես չգիտեմ ինքը ինչ մտածեց, բայց մենք այսօր մտածում ենք, որ այս հրեշտակը ինչ էր ասում։ Ասում էր, ով Մարիամ, ով կույս Մարիամ, դու տիեզերքի կենտրոնն ես դառնալու,
Ո՞տեւ էս ամբողջ տիեզերքը ստեղծողը գալու է քո ներսում բնակվի։ Ես չգիտեմ ձեր կյանքը ոնց է եղել, իմ կյանքն էլ շատ ալեկոծություններով անիմաստ մի հատ կյանք է եղել մինչև 29 տարեկանս։ 29 տարեկանում այս նույն պատգամը ես ստացա։ Աստված ասեց տղա ջան, հերիքա անիմաստ կյանքով ապրես, ես գալու եմ քո մեջ և դու Աստծո տաճար պիտի լինես։ Ոյ քեզ բան, ասի ես արժանի չեմ, ինչ կլինի մի արի, ես կեղտոտ մարդ եմ։ Աստված ինչ ասեց, Աստված ասեց հենցատեսներին եմ ես սիրում, հետո որ մի քիչ մեծացա, ավետարանը կարդացի, տեսա պրոբատիկեի ավազանի մոտ շատ ավազանի կողքերը շատ հիվանդներ կային, ամենածանր, ամենադժվար հիվանդին Հիսուսը մոտեցավ։ Այսօր Աստված մեզ բոլորիս կոչ է անում, ասում է սիրելի եղբայրներ և քույրեր, եթե դուք չեք հոգնել ձեր անիմաստ ապրած կյանքից, նույնը շարունակեք, բայց եթե հոգնել եք, ես ձեզ ասում եմ, ես ուզում եմ ձեր հայրը լինել, ես ուզում եմ, որպեսզի դուք իմ տղաները և դուստրերը լինեք, իմ բալիկները լինեք, իմ զավակները լինեք, ուստի ձեզ առաջարկում եմ, ապաշխարեք, դարձի եկեք, որպեսզի ձեր մեղքերը չնջվի։ Եվ մեզնից շատ շատիր է այդպես դարձի եկան։ Ես հիշում եմ այդ օրը, կիրակի օր էր, ես ծունկի եկել Աղոթքյանում, եղբայրները տարիքով շատ մեծ էին մեզնից, շատ շատ մեծ, 80 ամս էին, իրենք էլ Աղոթք արեցին, ես շատ բան չեմ զգացել, տեսիլքներ չեմ տեսել, երազներ չեմ տեսել, բայց այդ օրը զգացի, որ ես ուրիշ մի մարդ եմ դարձել։ Հիմա Աստվածամորը նայի, հենց ընտենց պատգամն առնելուց հետո ինչ անում, ասում է, աղջիկ ջան, քո բարեկամը Եղիսաբեթը հղի է։ Դե այն ժամանակ ձեռքի հեռախոս չի եղել, հիմա ինչ է, բջային եք ասում, չէ, սովորական հեռախոս էլ չի եղել, հեռուստացույց էլ չի եղել, ռադիո էլ չի եղել, ինքնաթիռների շարք էլ չի եղել, լրատվություն չի եղել և այլն, ասեց այդ հղին կարիք ունի օգնության։ Եվ ես աղջիկը, Մարիամը, վեր կացավ, գնաց և հիշեք ուր ա գնում, լեռնակողմը։ Այսօր նույնիսկ ես ավտոների առկայության ժամանակ լեռները գնալը այդքան էլ հեշտ չի։ Ինքը գնաց, գնաց Եղիսաբեթին ծառայելու, բայց այս ծառայությունը շատ կարևոր էր, և ես Եղիսաբեթը հենց տեսավ իր մորաքրոջ աղջկան, բայ ասեց, Աստված, ես ինչ հրաշքա, ով ա տեսի սենց բան, ով ա տեսի, որ Աստծո մայրը ինձ այցելություն անի։ Հիշում եք ինչ եղավ, այս Մարիամը գալիս է մեր մաման, գալիս ասում է բարև, այս Եղիսաբեթը ընդհանրապես խառնվում է, որովհետև իրա արգանդի մեջ պտուղը խաղում է, և Հովհաննես Մկրտիչը Սուրբ Հոգիով լցվեց արգանդի մեջ։ Մեզնից շատերն ասում են, ես առաջվա նման չեմ, ես չեմ գնում, չեմ ծառայում, առաջ ուրախությամբ էի գնում, խաղաղությունը շատ էր, գնում էինք, ծառայում էինք և այլն։ Եվ ես պահից հետո սկսում են աննախադեպ բարդ և դժվար դեպքեր։ Նաև ուրախալի դեպքեր, մենք էլ որ դարձի եկանք, մեր կյանքի մեջ շատ ուրախալի բաներ եղան։
Ես այնքան ուրախ էի, քույրս բժիշկ էր, ասում էր, հետո որ դարձ եկավ, ասեց, երկու տարի քո ռեակցիաներն եմ նայել, տեսնամ քո գիժ չես, որտեվ այդ ժամանակ հավատացյալներին խախտված էին անվանում. Հարևաններն էլ էին զարմացել, ազգականներն էլ, բայց մենք ոչ իրանց զարմանքին էինք նայում, ոչ էլ իրանց ապշությանը, ամեն տեղ քարոզում էինք և ասում էինք, Հիսուսը Աստվածը, Հիսուսը Փրկիչը, նա մեր համար է մեռել, երրորդ օրը հարություն է առել, և հիմա նրա անունով քարոզվում է մեղքերի թողություն, ամեն ով որ նրան հավատա, հավիտենական կյանք ունի։ Այս ընտանիքը, Մարիամը, Հովսեփը և Հիսուսը կոչվում էր Սուրբ ընտանիք։ Եվ տեսնում ենք, որ զարմանալի բաներ են առնում սրանց հետ։ Այս թագավորական ծառայության, տաճարի ծառայության հովիվները, որ շատ հայտնի մարդիկ էին, սրանք հոտը թողում են, գալիս են, ասում են, մենք լսեցինք, թե ոնց են հրեշտակները երկնքում երգում, եկել ենք, որ երկրպագենք Իսրայելի Տեր Աստծուն, այսինքն Աստված մարմնով հայտնված մեկին։ Եվ սիրանք գնում են այդ քարայրը, երկրպագում են այդ երեխում։ Ես մեկ-մեկ պատկերացնում եմ, Մարիամը իմ քույրն էր, դրանք գալիս ու երկրպագում են, ես էլ կողքը, վայ, էդ ինչ մեծ բան է, պատկերացնում եք, մի քիչ հետո ավելի զարմանալի դեպքեր են ընկնում, թագավորներ են գալիս, և այս թագավորները ամաչում են նվերները տանեն, հիշում եք, նվերները դրսում են թողում, գալիս են երկրպագում, դու պատկերացրա Աստվածամայրն ես, մեր մաման էլի պատկերացնենք, թագավորները այդ իրանց կոչումներով, չեմ մանում մեդալներով, աստղերով գալիս են երկիրը համբուրում են, ամաչումել են շատ մոտենան Հիսուսին, պաշտում են նրան, հավատում են, որ նա Աստված էր մարմնով հայտնված։ Աստվածամայրը ինչ էր անում, Մարիամ աստվածածին այս բոլորը պահում էր իր սրտում, մի քիչ հետո շատ մեծ դառնություն է սկսում։ Հիշում եք, գնացին 40-ի օրը գնացին տաճար, որովհետև արգանդ բացող ամեն մեկը պիտի գնար տաճար, օրհներ, գովեր ու փառավորեր Աստծո։ Սրանք գնացին և Իսրայելի ժողովրդի մեջ հայտնի մարդիկ դուրս եկան սրանց տեմը, Սիմոն ծերունին և Աննա Մարգարեոնին։ Ես ձեզ ասեմ, որ սրանց ոչ մեկին այդ ժամանակվա կրոնապետները, քահանայապետերը և մնացած ղեկավարները չէին ընդունում որպես կարևոր մեկը, բայց իսրայելացիները, հրյաները սրանց հավատում, վստահում և սրանց շատ սիրում էին, և սրանք մեծամեծ բաներ են պատմում երեխայի մասին, բայց մի դառնություն Աստվածամոր սրտի մեջ առաջացավ։ Սիմոն ծերունին ասեց Տեր Աստված, իմ աչքերը տեսան Իսրայելի փրկությունը, դու ինձ արձակիր, գնամ, միանամ իմ հայրենի, մայրենի եկեր մեռելներին։ Բայց մի դիպուկ էլ խոսք ասեց, Աստվածամորը ասեց, քո սրտիդ մեջ թրեր, դժվարությունների առաջ ես կանգնելու, սարսափելի վշտերի ես հանդիպելու ես երեխու համար։ Աննա Մարգարեոնին էլ մեծամեծ բաներ ասեց նրա համար, սրանք բոլորը ուրախությունով լցվեցին։ Սրանք ուրախացած խանդաղատանքով, թե այդ ծննդի մեծագույն օրհնություններով, թե այդ հրեշտակներով ոգևորված, թե հովիվների պատմածով, այդ խնդալից երգելով, որ հրեշտակները երգում էին փառք Աստծուն բարձունքների մեջ, երկրի վրա խաղաղություն, մարդկանց սրտերում թող ծագի Աստվածային հաճությունը։
Եվ սրանք ահռելի գումարները ստացան այս թագավորներից։ Այս թագավորները տուփերով ոսկի կնդրուկ եւ զմուրս բերեցին։ Այս կնդրուկը այսօրվա մեր խումբը չի, մեր ցավոր արևելքում շատ թանկ խումբ էր, հսկա ոսկու նման հավասար եւ ավելի թանկ։ Այսինքն սրանք այս նվերները մեր մամայի սիրտը խնդացրեց, բայց մի քիչ հետո պարզվեց, որ Հերոդեսը, թագավորը, ուզում է այս մանկանը սպանի։ Այ քեզ բան, աշխարհում սենց բան չի եղել, որ նորածին երեխում թագավորը ինչքան զորք ունի, ինչքան կագեբի աշխատող ունի, հարձակվի, որ ուզենա սպանի։ Եվ Հովսեփը պատգամ առավ, հենց պատգամը առելուց գիշերն էր, վեր կացավ, առավ մանկանը ու նրա մորը և տեղափոխվեց Եգիպտոս։ Եգիպտոսում 72 կայան են ունեցել, որովհետև այս Հերոդեսի լրտեսները Եգիպտոսում հետապնդել էին սրանց։ Ես 2 տեղ եմ եղել Եգիպտոսում, որտեղ Հիսուսը քնել է այդ սուրբ ընտանիքը։ Ես չգիտեմ մնացած տեղերը, բայց այդ 2 տեղերը մինչև եկեղեցին հաստատվեց, սկսեցին այդ Հիսուսի հարությունից մի քանի տարի հետո, մինչև այսօր ամեն օր այդտեղ աղոթք են արեպանքում վանականները։ Ես անձամբ աչքովս եմ տեսել դրանց աղոթները, շատ ուշեղ ձևով, շատ ճիգերով, Սուրբ Հոգու առաջնորդությամբ աղոթք և պահապանք են մատուցում Աստծուն։ Պաստորը ինչ էր դուրս գալու։ Ուսեր գալի ես աստվածածին այդ պատգամից հետո շատ ուրախ էր, զվարթ էր, խնդալից մի կյանք ուներ, վկայության հոգի ուներ, ծառայության հոգի ուներ, Աստծուն ծառայում էր սիրով և ողորմությամբ, բայց մեծ նեղությունների հանդիպեց, մինչև այն աստիճան, որ ուզում էին սպանել։ Ճիշտ է ծևի, մեր քրիստոնեական կյանքը ընդհատվում է նեղություններով, մեր վրա հարձակվում են։ Մամա սենց լսեց դարձե մեկը, գլուխը սենց խփեց, ասեց, աման տունս քանդվա։ Սարմացած նա, չէի հասկանում սրան ստոնխի ա քանդվել, ես էլ մտածում է շիմվել է։ Եվ ես տարօրինակ վիճակները, որ հանդիպում են մեզ, մեզ չպտի թուլացնեն։ Եվ դրանից հետո բավականին 12 տարի անդորդ իրենց, հիշում եք, 12 տարեկան էր Հիսուսը, երբ գնացին տաճար։ Ամբողջ այդ ժամանակ ոչ բացատրեմ, ամբողջ այդ գյուղը, որ գնում էր Հիսուսը, Մարիամը, բոլորը այդ գյուղի անդամ էին համարվում, համայնք էր կոչվում։ Այսօրվա մեր նման չեն, գլուխները կոխում են այդ մեր խոզաբներում, հարևաններն են բարև չեն տալի, ամաչում են, իրանց համար ապրում են, ամեն մարդ իրա քեֆին, ենք ու ողքինը բարև է տալի, ես որ հեղափոխություն եղավ, ասես նենց լավ է եղել, գոնե մեր հարևանին ասում եմ բարև, շուրա գոնե ասում եմ բարև, առաջ հետ էլ չի ասել։ Այսինքն այս 12 տարեկան Հիսուսը կորավ և այլն, հետո գտնվեց, ասում են, ուր ես տղա ջան, չգիտես, որ ես ու հայրդ քեզ ենք ընկած մանգալի, ինչ է ասում Հիսուսը։ Ասում են, դուք չգիտեք, որ ես Հորս տան մեջ պտիմների, ուրիշ տեղ էլ գրածա, որ ես Հորս գործը պտիամերի, այսինքը սա պարզ բան էր, բայց սրանք տագնապներ էին ապնում, ինչ էր ասգում աստվածածինը մինչև 30 տարեկան, մենք չգիտենք, բայց տեսնում ենք այդ խինդը, ուրախությունը, այս ամեն բաները չկային, ավելի մի բան կար, որ մտքից վերա մարդու խաղաղությունը։ Իմ սիրելի եղբայր և քույր,
Հնարավոր է դու որ այդ դարձիդ ապաշխարության ուրախությունը, խինդը, մարդկանց երանդով ծառայելն ու վկայելը չունես։ Բայց մի բան կա, որ դու պիտի ունենաս, և եթե չունես, անընդհատ փնտրես, դա Աստծո խաղաղությունն է, որ ամեն մտքից վեր է, և Քրիստոսով մեր սրտի մեջ պիտի թագավորի։ Տերը մեզ այդ խաղաղության ետևից լինելու շնորհ պարգևի։ Հիսուսը 30 տարեկան էր, երբ գնաց մկրտվելու։ Սա շատ դժվար, կարևոր բան էր։ Բարդությունը այն էր, որ Աստվածամայրը, որ տիեզերքի կենտրոն էր եղել երկար ժամանակ, և այսօր մեկ էր, Աստված մեր մեջ է բնակվում, փառքի հույսը, փառք Աստծո, մենք Աստծո տաճար ենք, եթե որևէ մեկը սրա վրա կասկածում է, իրավունք չունի հաղորդություն վերցնի։ Եթե ես ուտում եմ Հիսուսի մարմինն ու արյունը, Հիսուսը իմ մեջ է բնակվում, փառք Տիրոջը։ Հիմա մենք մի ուրիշ բան ենք ուզում պատմել։ Երբ որ հավատացյալները շշկրվել էին, տարակուսանք էին մատնվել, դժվար իրավիճակի առջև էին կանգնել այն բանով, որ առաջվա խինդը, ուրախությունը, կարծես թե չկա, վկայելուք հաջությունը, կարծես թե բացակայումը, բոլորին ներելն ու սիրել արդեն իրենց մոտ չկա, Պողոս առաքյալը սրանց նամակ էր գրում, կոչվում է երկրորդ ուղերձ կորինթացիներին։ Աստված մեզ խոստում է տվել, ասում էր Պողոս առաքյալը, Աստված մեզ ասել է, ձեր հայրը պիտի լինեմ, դուք ինձ որդի և դուստ էր։ Բայց դրա համար ասում է Պողոսը, եթե դուք ես խոստումը անկեղծ սրտով ընդունում եք, դուք կարևոր գործ ունեք անելու, առաքելություն ունեք, որպեսզի դուք կարողանաք ձեր անձերը մաքրեք մարմնի ամեն պղծությունից և սրբությունը կատարյալ դարձնեք, սրբությունը ամբողջացնեք Աստծո երկյուղով։ Մենք պետք է ասենք, որ մեր դեֆեկտը, մեր թերությունը սա է, որ փոխանակ այս հանդարտ ընթանալու տարիները, մինչև մեծ նեղությունը գալը, որ հեսապտի սովորենք, մենք պիտի կարողանանք Աստծո երկյուղով պայքարել, որպեսի մեր մեջ եղած սրբությունը, Քրիստոսը, ամբողջական կատարյալ դառնա, և մենք կարողանանք այս սրբությունը ամբողջականացնել Աստծո վախովը։ Տերը մեզ Աստծո երկյուղով քայլելու շնորհ պատկեր։ Եկեղեցին Սուրբ Պատարագի ժամանակ երկու անգամ վախը հիշում է, կարողա շատ է, այսինքն ամեն անգամ ավետարանը կարդալուց ասում է, վախով լսեք։ Երկրորդ, երբ որ մենք պետք է գնանք հաղորդություն վերցնենք, ինչ ասեմ, վախով եկեք, դեսի լուրջ բան է, եթե դու վախ ունես այդ ժամանակ սրան նրան, ուր ես քաշքշում։ Ես խոսակցություն էի լսում, մեր քույրերից մեկը մի հատ սարկավագի ասեց, հայ մարդ ասեց, հետո ինչ սարկավագի, էդ ինչ եք անում, հաց կերել ես, հաց չես կերել, կոֆե խմել ես, կոֆե չես խմել, մարդուն ընդենց հարցեր մի դու, ասա առողջ ես թե հիմա, ասա մկրտված ես թե չէ, ես սարկավագա, չէ բան ճիշտ ենք անում, ասեցի ինչ եք ճիշտ անում, մենք եպիսկոպոսների, վարդապետների հետ կարում ենք խոսենք, ձեր հետ, տես եկել ես, սարկավագես հետը չեմ կարող խոսեմ, ես ահով կանգնելը, երկյուղով քայլելը մեր ամենօրյա ընթացքը պիտի լինի։ Հիշենք և նորոգենք մեր ուխտը։ Ինչ ասեց այդ պատգամները լսելուց հետո Աստվածամայրը։ Ասեց ես, հիշում եք հարց տվեց, ասեց ոնց պտի լինի,
Աստվածամարն էլ հրեշտակապետն էլ ասեց, Աստծո զորությունով պետք է լինի։ Մենք բոլորս հասկանում ենք, որ մեր զորությունով, մեր հնարքներով չենք կարա ասենք, Աստված ջան, արի ինձ զավակը դարձրա։ Մենք կարանք դա ասենք խիստ խոնարհվելով, լացելով, Աստծո առջև գետին ընկնելով։ Ես դարձյալ հիշեցնում եմ, եթե մարդիկ կան, ովքեր այս ուրախությունը դարձի ու ապաշխարության չեն վայելել, ամեն րոպե կարող են Աստծո առջև ընկնել, ասել Տեր Աստված, մեղա, ամենասուրբ երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգու։ Երբ որ Աստվածածինը իմացա, որ ինքը ընտրված անոթ է, և սա պիտի լինի Աստծո զորությունով, մի շատ կարևոր բան ասում, ասում է, ես տիրոջ աղախին, ես աղախին չեմ աշխատել, բայց կինոներում բան կարդացել եմ, տեսել եմ, աղախինը տիրոջս վեր, լսի ես բանն արա, հակառակը Տերը ինչ հրամայում է, պետք անես, սա մեր դիրքը պիտի լինի մեր Աստծո առջև։ Եվ ասում է, ես տիրոջ աղախին եմ, Աստծո ասացի պես թող լինի ինձ։ Այսինքն, դրանից հետո սկսվեց այդ Եգիպտոսի փախուստը, Աստվածածինը միտը բերեց իր ուխտը, ես աղոթք եմ արել, ես ասել եմ, քո ասացի նման թող լինի, սա տիրոջ ուխտն է, ես նեղությունները կրել։ Ես չգիտեմ քո կյանքի մեջ ինչեր ա կատարվում, դժվարություններ կարող են ունենալ, բարդություններ, հարցեր կարող են արթնանալ, որ դու լուծումը չգիտես, բայց ամեն դեպքում մենք պիտի խոնարհվենք Աստծո առաջ և ասենք, քո ասացի պես թող լինի։ Եվ այսպես քրիստոնեական կյանքը գնում էր։ Ես ուխտի մեջ, տիրամոր ուխտի մեջ ինչ ամատնում, ես հարամորում եմ տիրոջը, ես մեծարում եմ նրա Սուրբ անունը, ես ուրախանում եմ իմ փրկիչ Աստծով, հետաքրքիր բան է անում, Աստվածամարն ասում է, Աստծո ողորմությունը միշտ է, իրենից պախեցողների վրեմը։ Ուրեմ ես մեր մաման մի բան ուներ մեր մայրիկը, որ շատ տարբեր էր, Աստծո երկյուն ուներ։ Լավ էր, Իսրայելում 3.5 տարի է, որ Իսուսը մկրտվեց, հրաշքներ էր անում, զորություններ էր անում, մի քանի անգամ ուզեցին բռնեն, սպանեն, փախավ Հիսուսը, և բոլորը տեսնում էին, ահռելի Աստվածային զորություն է ես մարդը, 2-3 կտոր հացով հիշում եք, 4000-ը կերակրեց, 5000-ին կերակրեց, չլնով բան է, 5000-ին որ կերակրեց, գրված է կանանցից ու տղամարդկանցից բացի, այսինքն եկեղեցի մտեք հաշվեք, քանի տղակա, քանի կին, տղամարդիկ շատ ավելի, ինչ են, քիչ են, մի այդքան լավ հաշվենք երեխեքին ու կանանց, 10000 մարդ է կերակրել, 7-ը հսկա զամբյուղ, 12 մեծ զամբյուղ կտորտան հշրանք ավելացավ, որ Հիսուսը հրամայեց շփոցել։ Գնացեք, ասում է, պատմեք Հովհաննեսին, ինչ պետք է գնային պատմեին, ուրերը տեսնում են, կաղերը քայլում, հա, անդամալույսները քայլում և այլն, այսինքն այս մաման էլ լսում էր, սիրտը հրճվում էր, բայց մի օր բարդություն առաջացավ, եկեք մի հատ տեսնենք Հիսուսը քանի աշակերտ ուներ, հայտնի աշակերտները 12 էին, կիսահայտնիները, որ հետո մեծ առաքելության գնացին, 70 էին կամ 72, աշակերտներ, որոնք շատ հավատարիմ էին Հիսուսին, 400, ես քանը գոնե մենք գիտենք, հա, բայց երբ որ Հիսուսին բռնեցին, որ սպանեն, խաչի տակ, ով էր,
Աստվածածինը մի քանի կնոջ հետ եւ Հովհանեսը։ Հովհանեսն շատ-շատ ջահել էր, երևի մամայի ձեռը բռնել էր, եկել էր, որ ընդե չընգնի, գոնե ընգնելուց նայով ընի։ Խաչի տակ չկային, Մարկոսը իր մասին ասում է, որ եկան բռնելու, այդ մարդը ասում է, շորերն էլ գցեց, տկլոր չփլախ փախավ, որ պրծնի։ Այսինքն փախան, լքեցին։ Ես չեմ ասում, լավ է, վատ է, սա քննադատելը մեր գործը չի, նամանավանդ առաքյալներին։ Եկավ մի ծանր պահ, Հիսուսի մահը, և Հիսուսի մահը խաչի տակ կանգնեց Հիսուսի մայրը, աշակերտներից ամենափոքրը և մի քանի կնանիք։ Եվ ես վիճակի մեջ, ծանր վիճակի մեջ բոլորս ընգնում ենք, բոլորս։ Ուզենք թե չուզենք, ես կյանքը նենց է սարկած, որ մենք ես վիճակների մեջ ենք ընկնելու։ Բայց ես շատ եմ ուզում, սիրելի եղբայրներ և քույրեր, որ մենք Քրիստոսի խաչը նեղությունների ժամանակ Քրիստոսին ապապինող զավակներ ենք։ Մենք տեսակ-տեսակ նեղություններ ունենք, եթե վերցնես որևէ մեկի նեղությունը մյուսին, հեշտ նման չի, ոնց որ նման չի մարդկանց դարձի գալը, ամեն մեկը մի տեսակ, հեշտ իրար նման չէ, իրար շատ մոտիկ ընկերուհի, կենցաղով իրար նման, մեկ էլ դարձ է, մեկը լրի, ուրիշ դարձի է, ձևով է դարձի կեն, մեկը լրի, սրանք ճիշտ էսպես մեր նեղություններն են շատ տարբեր, շատ իրար բնավ նման չեղող նեղություններ ունենք, և ես նեղությունները բորբոք են առաջացնում, ուր ենք մենք գնում։ Պողոս առաքյալը ասում էր, միշտ հիշեք, մենք մեր անձի տերը չենք, մենք գնով ենք ծախու առնվել, Աստված մեզ գնել է ոչ թե ոսկեով ու արծաթով, ապա իր որդու արյունով։ Եվ Պողոս առաքյալը ուրիշ բաներ էր ասում, ասում էր, այդ նեղությունների ժամանակ և Քրիստոսի հետ մեռած մի դիրք եմ գրավում, որպեսի Քրիստոսի կյանքը հայտնվի իմ մեջ, մի նեղվիր, որ կյանքդ նման չի ապաշխարության կամ դարձի գալուտ օրերին, դու նեղվիր, մենակ նրա համար, որ հանգարս չլինի, թողնես Քրիստոսին։ Քրիստոսը մեզ շատ ասի, և ուզում է այդ սերը մենք սիրով պատասխանենք։ Քրիստոսը նաև այդ սիրո ողորմության հետ մեզ ասում է, չդադարեք Աստծո երկյուղը ձեր մեջ ունենալ, և միշտ հիշեք, որ Աստծո ողորմությունը, Աստծո սերը միշտ հավասարակշռության պատի գան Աստծո դատաստանի հետ։ Տերը թող մեզ իր ողորմությամբ այցելի։ Աստվածամուր այս պատկերը մեզ ցույց է տալիս, որ մենք էլ Աստծո զավակներ լինելով չպետք է հուսահատվենք, որ այդ խինդը, զվարճանքը, այդ տարբեր տեսակի նվիրումը, մենք պիտի միշտ Աստծո ողորմությանը շնորհքին մեր հույսը դնենք։ Մի բան էլ ասեմ ու ավարտեմ, ուրեմն ես նոր էի դարձ եկել, պատարակը համարյա անգին գիտեի, որովհետև 68-ը թվից համարյա ամեն կիրակի եկեղեցի էի գնում, դուք չեք պատկերացնի ինչ երանելի վիճակում եք հիմա, մենք չէինք հավատում, որ կարող է քրիստոնյա քահանա լինի, վարդապետ, հիմա շատ-շատ կան, Փառք Աստծո։ Ուրեմն, ես երբ որ ես աղոթքները անում էր եկեղեցեք, ամեն օր ես հավատամքը խենք անում, հիշում եք, հավատամքի մի Աստվածի հայրն ամենակալ, արարիչ երկնի և երկրի, երևելյաց և աներևութիտ, հիշում եք, ասպե լավ, հետ սախը սանգիտ գիտենք, ես է նեղար գիտեի, ասպես ինչ են ամեն պատարակի կարդում,
ամեն պատարակի եկեղեցին առաջարկում է, որ նորոգենք, վերականգնենք մեր ուխտը Աստծո հետ, որը մենք անվանում ենք մկրտության ուխտ, վերականգնենք այդ ուխտը, մեր նվիրումը նույնը լինի, ինչպես են խինդի ուրախության, հանդարտության, կատարյալ նվիրման, Աստծո համար ծառայելու ժամանակները մեր ունեցած ուրախությունը, Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն ամեն պատարակին եկեղեցին առաջարկում է նորոգել մեր ուխտը։ Ինձ թվում է, որ Աստվածածինը սենց էր ապրում, թեև իր ուխտը շատ տարբեր էր մեր ուխտից։ Օրինակ, ոնց ասեմ, հլը մի հատ մտածենք այդ կնոջ դիրքի մասին։ Այն օրը հայրերից մեկի գրվածն եմ կարդալ, լսեց եմ ամաչե, ասում է, անկենդան բնությունը հայր չունի, ուղղակի ստեղծող ունի, բայց ասում է մայր ունի, որտեղ ստեղծողի մաման իրանցել է մայր, այսինքն ըստ տեսերքը, չեմ համ տեղյակ եք թե չէ, հիմա արևի վրա բան ուղարկին, արբանյակ, որ սենց ուղղակի գնում է դեպի արևը, եվ ես կողքի նյութերը նենց է, որ շատ դժվար կվարվեն, ահագին կմոտենա արևի, Եվ նկարներ է տալի, այդ նկարները, որ հիմա նայում են, սաղ ապշում են, ինչ հետաքրքիր բան է արևը։ Այսինքն արևը մեզ ծառայում է, եթե արև չլինի, մենք սաղս կմեռնենք, այդ ցուրտը անասելի կլինի, խախտվի և տարբեր երևույթներ կառաջանան, բայց ի՞նչն է հետաքրքիր, որ Աստվածածինը տիեզերքի կենտրոնը լինելուց բացի նաև Հիսուսի մաման էր։ Բայց մենք էլ պակաս բաներ չենք, այդ ուխտը, որ Աստված մեզ արել է, մենք Աստծո զավակներն ենք, Աստծո որդիները ու դուստրերը, ինչքան մեծ է այդ պատասխանատվությունը մեզնից յուրաքանչյուրի համար, դրա համար եկեղեցին առաջարկում է մեզնից ամեն մեկին նորոգել մեր ուխտը, վերականգնել մեր ուխտը, մեր նվիրումը, մեր հնազանդությունը, մեր խոնարհությունը, Աստծո առջև, մի հավատացյալի գիրք էի կարդում, ասում է հլը նայեք եկեղեցի գնացող, աղոտքի գնացող հավատացյալներին, ինքան խոնար, ինքան հեզեն, բոլորը նենց հրեշտակի դեմք են ընդունում, մենակ թե եկեղեցուց դուրս չգա։ Ես ենք մենք, սա ուխտի նորոգություն չի, սա արտաքին ձևականություն է, Տերը մեզ սրտով խոնարվելու, հպատակվելու, հնազանդվելու շնորհ պարգևին։ Այս հնազանդությունը արտահայտում է երկու բանով։ Մեր խոնարությունը, հնազանդությունը, հեսությունը իրար և Աստծո առջև առաջանում են երկու հիմնական բանով։ Առաջինը Աստծո նրա խոսքի հանդեպ ունեցած մեր ահով ու երկյուղով, հնազանդվելով այդ խոսքին, Երկրորդը միշտ Աստծո վախը մեր սրտերում մեր սուրբ պահելով, որը մեր հարստությունն է։ Տերը մեզ օրհնի նորոգվող մի կյանքով Աստծուն փառաբանելու շնորհ կանի։ Ամեն։